փաստա թող ստորագրվես, թե վարչապետների խոսնակեր հանդիպումից առաջ հայտարարում էին, որ մեզ համար անկյունաքարային և գերիների հարցն է, սակայն գերիների խնդիրը, ինչպես խոստով այնս Նիկոլ Փաշինյանը հանդիպումից հետո չհաջողվեց լուծել, ինչու՞։ Ռազմագերիների հարցը, մարմինների որոնողական աշխատանքներով այս հումանիտար մյուս տեսակի հարցերը մեր կառավարության համար առաջնահերթություն է և բոլոր շփումներում, որտեղ որ մենք խոսենք ապաշրջապակման կամ որևէ այլ տեսակի հարաբերությունների մասին, մեզ համար առաջնահերթվել է այս խնդիրը, հույս ունենք, որ այս հարցերը արագ կլուծվեն, սա գործընթաց է և հայտարարության ստորագրումները իրենց ներկայացնում գործընթաց, ինչպես դուք տեսակ ժամկետներով և նաև մեզ համար դրված առաջնահերթություն։ Բայց Եգիբալյան, բոլոր ապաշրջափակման տնտեսական հեղափոխության հետ կապված բոլոր հարցերը, հա, շատ արագ այդ ապաշրջափակման համատեքստում տնտեսական հեղափոխության իշխանության հստացած շատ արագ կարգավորվում են ժամկետները, մինչև ամսի 30-ը կարգավորվեց, սակայն ռազմագերիների հարցը ապաշրջափակումը տեղի ունեցել մինչև 30-ը հստակ Դուք տեսաք, որ ամենաբարձր մանկարտակով վարչապետ Փաշինյանը նշեց, որ սա մեզ համար առաջնահերթություն է։ Այս հարցում մեզ նաև աջակցում է Ռուսաստանի Դաշնությունը և նրանք համախոհ են մեզ հետ, որ այս հումանիտար հարցերը պետք է արագ լուծվեն։ Շատ ուրախ ենք, բայց չի լուծվում, պարոն Եգիբալյան։ Ասկենք երեմ ենք։